կարմիրը խորհրդանշում է հայ ժողովրդի մշտական պայքարը, կապույտը ապրելու կամքն է խաղաղ երկնքի ներքո, իսկ Տիրանագույնը մեր առաջական տաղանդն ու աշխատասիրությունը, այսօր հայոց երագույնի տոնն է։ Ընտրակաշարք առաջարկելու և տալու համար մեղադրանքի առաջադրվել ևս երկու անձի։ Էրդողանի անհրավեր այցն Արցախի բռնազավթված տարածքներ դիտարկում ենք որպես սպառնալիք, Արցախի արժեխմբակցությունների հայտարարությունը։ Ջո Բայդենի մասնակցությամբ Բրյուսելում մեկնարկել է Եվրամիություն ԱՄՆ գագաթնաժողովը։ Ռուսաստանի և Միացյալ Նահանգների նախագահները Ժնևյան նախատեսված հանդիպմանը կքննարկեն նաև Լեռնային Ղարաբաղի թեման։ Հայոց լեզու և գրականություն առարկայից այսօր քնություն է հանձնել 3751 դիմորդ։ Իսկ օրվա կորոնաթիվը 82 է, առողջացել է 227, մահացել 1 մարդ։